Մոգալակերպտան մորի գիշեխ ոդրագայի մարդը բատումիս մերի աշի կոմունալուրի ինվրաստրուկտուրը դա ավարի ուլի սախլեմիս, որ է դամսակ իտխեպսը գամախուլես ուրատղե բատ գլոբրույպմամ։ Հատումելովթան շեխվետրած է, կամոյիք վետա լեգի սակիտ խեպիր, ոմելից սա ինտերեսեր, շույնց տանամուկալակևս, ես արիս կոմունալուր ինվրաստրուկտուրիս մոծասրգեպա, ես արիս ավարիուլի սախլեպի, Հայն գաղգս սամի փորմատի շեխվետրա, այս արիս բատումիս մունիցիպալիտետիս մեր թան ադմիստրացիուլ շենովաշի, այս արիս ադմիստրացիուլի սերույս ենտրեպիս շենովեպշի դա բունեբրիվի է խիատիպի շեխվետրեպի, ամենդիշ Մովետի գավի էր ինպրաստրուկտուրը դագովշիրեպիտ, մախվիլորից տասախլեպաստան դագովշիրեպիտ, այի գզաստան, գարեգանը թեպա Սանիագուրստան, պոլադի եծարմով եշվենտան Սամուշավերստա, բատոնում արջուլմա շեկպիրդա, ջերջերոբիտ, մոխրեշվա, մոպերկա թեպադար, դրոյբիտ Սամուշավերպ շեկոսրուլեպտո։